Կարինե Հենրիկի Գասպարյան, ՀՀ Փաստաբանների պալատի անդամ, փաստաբան, դրական գործի շրջանակներում իրականացնում եմ Տիգրան Գրիգորյանի և Զորաբ Նասելյանի շահերի պաշտպանությունը։ Նշված քրեական գործը ներկայումս գտնվում է Լոռու մարզի ընդհանուրի ավարտության դատարանում։ Ես ներգրավվեցի այս գործով որպես պաշտպան և իմացա տվյալ գործի հետ կապված աղաղակող բազմաթիվ թերություններ, նաև իմ պաշտպանյալների նկատմամբ մինչ իմ մասնակցությունը ձերբակալելիս, ինչպես նաև բերման ենթարկելու որոշում կայացնելիս նրանց իրավունքների խախտումներ, որը հիմք հանդիսացա, որ ես իմ բազմաթիվ բողոքները փորձեցի հղել թե Լոռու մարզի դատախազին և թե ՀՀ գլխավոր դատախազին, բայց ապարդյուն այս գործը արդեն ուղարկվել է դատարան մեղադրական եզրակացությամբ և ցավ եմ ապրում, չեմ կարող չասել, որ տվյալ մեղադրական եզրակացության հիմքում ինչ է դրված ընդամենը։ Դատակոչի ցուցակում, որպես մեղադրյալներ նրանց ցուցմունքներն է, տուժողի, ինչպես նաև մի վկա Էդգար Արզումանի Հարությունյան։ Ով է Էդգար Արզումանի Հարությունյանը, անձ, ով դեպքի վայրի շրջակայքում պատահաբար հայտնվել է և տեսել է իմ պաշտպանյալների Տիգրան Գրիգորյանին ու հարցրել, ինչ կա, ինչով կարող է օգտակար լինել։ Տիգրանը ներկայացել է, որ ես Գյումրիից եմ, անունս Տիգրան է, ոչինչ չի թաքցրել, սպասում եմ ընկերոջս Զոհրաբին, հեռախոսով խոսում եմ ընկերուս հետ, ասում է շնորհակալություն, պարզապես ասի, եթե օտար մեքենա էր, կուզենայի օգտակար լինե, եթե իմ կարիքը ունեք։ Ուժողը չի տեսել դեպքի վայրում իմ պաշտպանյալներին, չունենք ականատես վկաներ և այս մեղադրական եզրակացությամբ խնդրեմ գործը մտել է դատարան։ Ես կուզենամ անդրադառնալ այն հանգամանքներին, որ կազմվել է ձերբակալման արձանագրություն Տիգրան Կարենի Գրիգորյանի նկատմամբ։ Ինչն է հիմք ընդունվել, որպես հիմք վկայակոչվում է Զոհրաբ Նասելյանը, այսինքն մյուս մեղադրյալը, մատնանշել է Տիգրան Գրիգորյանին որպես քրեական օրենքով չթույլատրված արարք կատարողի։ Տվյալ պահի դրությամբ նշանակում է, որ Տիգրան Գրիգորյանը անգամ ցուցմունք չի տվել և գալիս է արժանահավատ համարելու այն միտքը Տիգրան Գրիգորյանի, որ իրեն նախաքննական մարմինը, բացի այն, որ բազմաթիվ հոգեբանական և ֆիզիկական բռնություններ են իր նկատմամբ կիրառել, այդուհանդերձ նաև հորդորել են, որ եթե դատարանում խափանման միջոցի քննարկման ժամանակ ինքը ներկայանա ու ասի, որ մեղավոր եմ, մեղ մոտեցեք, ինձ ազատ արձակեք, հնարավոր է դատարանը ազատ արձակի, ինչը հիմք է հանդիսացել, որ իմ պաշտպանյալները այս մեղքը ընդունել են, չակերտավոր ընդունել, խուսափելով իհարկե հետագա ծեծից, բռնություններից, հոգեբանական ճնշումներից, ինչի արդյունքում իմ պաշտպանյալները ընդունել են իրենց մեղքը։ 04/09/17 թվականին հատուկ քնչական ծառայությունում քրեական օրենսգրքի 309 հոդվածի 309.1 հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետով և 308 հոդվածի առաջին մասով հարուցվեց քրեական գործ, որի հիմքում դրվել է իմ պաշտպանյալների հաղորդումը, այն մասին, որ իրոք իրենք ապօրինի պահվել են ոստիկանության սպիտակի բաժնում, ինչպես նաև իրենց նկատմամբ եղել է ծեծ բռնություններ և հոգեբանական ճնշում։ Ահա այս պայմաններում ես նաև այս գործով, որպես տուժողի ներկայացուցիչ եմ ճանաչվել երկուսի նկատմամբ և նրանց էլ տուժող ճանաչելու համապատասխան որոշումներ է կայացվել, քննությունը իրականացվում է, ես կուզենամ ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ իրականում դեպքից հետո այն օրը, երբ իմ պաշտպանյալների նկատմամբ բերման ենթարկելու արձանագրություն է կազմվել, իրականում իմ պաշտպանյալները կամովին ոստիկանության բաժին ներկայացել են ժամը 16-ից 18-ի սահմաններում, այնինչ ձերբակալման արձանագրության և բերման ենթարկելու արձանագրությանների մեջ վկայակոչվում է ավելի ուշ ժամ, որից ենթադրվում է, որ իմ պաշտպանյալների նկատմամբ ապօրինի սահմանված ժամից ավել նրանք գտնվել են ոստիկանության բաժնում։
Ինչից էլ արդեն գալիս է հաստատելու այն հանգամանքը, որ նրանց ցուցմունքները առայն, որ իրենց նկատմամբ եղել է ֆիզիկական ճնշում, բռնություններ, հոգեբանական ճնշում, գալիս է հաստատելու, որ իրոք բնական է, որ ապօրինի պահվելու պայմաններում ուրիշ տարբերակ չունեին, քան ընդունեն մեղքը։ Զոհրաբ Նասլյանին ձերբակալելու արձանագրության որպես հիմք ինչն է վկայակոչվում։ Զոհրաբ Նասլյանի մոտ հայտնաբերվել է քրեական օրենքով չթույլատրված արարքի կատարմանը նրա առնչությունը վկայող Արուսյակ Պապիկյանի տնից հափշտակած գումարից շուրջ 6900 դրամ։ Կարծես թե 6900 դրամ պետք է չլիներ իր մոտ, որ հարցնում են, թե «Էս ինչ գումար է, ուրեմն գողացված գումարն է»։ Մարդը հարկադրված, որպեսզի իր խուսափեն այլևս նրա նկատմամբ բռնություններ գործադրելուց, ասում է, հա, տվյալ անձի տանից գողացված գումարից է։ Այս պայմաններում նրան ձերբակալելու այլ հիմք չի եղել։ Գործի հիմքում չկա որևէ ապացույց, մատնադրոշմային փորձակնություն է նշանակվել, չկա նրանց մատնահետքերը։ Դատահետքաբանական փորձակնություն է նշանակվել, ինչ որ մի պտուտակահան, որ իմ պաշտպանյալի տանից արգրավել է, նշանակվեց դատահետքաբանական փորձակնություն, հետքաբանը տալիս է, որ այն պատուհանը, որը որ բացվել է ենթադրյալ իմ պաշտպանյալ Զոհրաբ Նասլյանի կողմից, հնարավոր է բացված ներ այդ պտուտակահանով, թե ոչ, հարցի պատասխանը տրվում է, հնարավոր է այդ կամ նմանատիպ այլ գործիքով։ Այսինքն, անգամ գործիքի մասով չկա որևէ հիմնավոր փաստաթուղթ, որ հաստատի, որ այո, հենց այդ գործիքով էլ կատարվել է։ Ես ուզում եմ պայման հիմք ընդունվի այն հանգամանքը, որ նախաքննական մարմնի կողմից խախտվել է քրեական դատավարության օրենսգրքի 2-րդ հոդվածի 2.2-ը այն մասով, որ ոչ մի անմեղ անձի հանցանքի կատարման մեջ չպետք է կասկածվի, անմեղ անձ չպետք է կասկածվի հանցանքի կատարման մեջ, մեղադրվի, դատապարտվի։ Իսկ նույն հոդվածի 2.3-ին համապատասխան ոչ ոք անօրինական կամ առանց անհրաժեշտության չենթարկվի դատավարական հարկադրանքի միջոցների, պատժի, իրավունքների և ազատությունների սահմանափակման։ Այնինչ իմ պաշտպանյալներ Տիգրան Գրիգորյանին և Զոհրաբ Նասլյանին առաջադրված մեղադրանքների հիմքում ընկած է ընդհանրապես իրենք իրենց կողմից իրենց դեմ տրված ցուցմունքները, որոնք ձեռք են բերվել, ինչպես ես ասեցի, անօրինական ճանապարհով, և որոնք վերաբերելի և թույլատրելի չպետք է համարվի վերջնական դատական ակտ կայացնելիս։ Չնայած մինչև վերջնական դատական ակտ կայացնելը, ես հանդես եմ եկել միջնորդությամբ դատարանի առջև, որ նշված քրեական գործի վարույթը կարճվի և դադարեցվի քրեական հետապնդումը իմ պաշտպանյալների նկատմամբ, քանի որ նրանց նկատմամբ առաջադրված այս մեղադրանքները ակնհայտ անհիմն են և ձեռք է բերվել ապացույցներ, որպես այդպիսին գոյություն չունեն վերաբերելի և թույլատրելի ապացույցներ։ Նշված քրեական գործով բազմաթիվ դիմում բողոքներ եմ ուղարկել ՀՀ գլխավոր դատախազին, մարզի դատախազին, որոնք ներկայացրել եմ նաև դատարան, և չեմ կարծում, որ դատարանը անուշադրության կմատնի սրանք։ Հայտնում եմ, որ մեր հայտարարությունները պետք է մանրակրկիտ ստուգեր վարույթն իրականացնող մարմինը, որը չի իրականացրել, և նշված քրեական գործը ուղարկվել է դատարան թերի առանց բավարար ապացույցների, ենթադրությունների հիման վրա։ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 18 հոդվածի 3-րդ կետին համապատասխան հանցանք գործելու մեջ անձի մեղավորության մասին հետևությունները չի կարող հիմնվել ենթադրությունների վրա, այն պետք է հաստատվի գործին վերաբերող փող կապակցված հավաստի ապացույցների բավարար ամբողջությամբ, մինչդեռ այս քրեական գործը կառուցված է միայն ենթադրությունների վրա, իրավական հիմքերից զուրկ է։ Այն է, չլինելով քրեական դատավարության օրենսգրքի 129 հոդվածի հիմքերը, իմ պաշտպանյալներին ձերբակալել է լրիվ անհիմն, չկա հիմք, որ հիմնավորում է, որ նրանք բռնվել են դեպքի վայրում։ Ականատեսը ուղղակիորեն մատնանշում է, ասենք, իմ պաշտպանյալներին որպես քրեական օրենքով չթույլատրվող արարքը կատարողի, կամ մատնահետք, ոտնահետք, ոչինչ չկա, և այս պայմաններում խնդրեմ պետք է արձակվի դատական ակտ
ես կասկածի տակ եմ առնում, որ ոչ մի դատավոր նման ռիսկի չի կարող դիմել հանկարծ մեղադրական դատավճիռ արձակի։ Նույն կարգով էլ, ինչպես ես նշեցի, Լրիվ Անհիմն առանց բերման ենթարկելու հիմքերի առկայության լրացվել են իմ պաշտպանյալներին բերման ենթարկելու ոստիկանության սպիտակի բաժին որոշումներ, որը կազմվել է քրեական դատավարության օրենսգրքի 153 հոդվածի պահանջի խախտմամբ։ Եվ այս ճանապարհով գիշերային ժամի, ժամը 2-ից 6-ի սահմաններում նրանցից կորզվել է որպես կասկածյալի ցուցմունքներ։ Իրավական հիմնավորումներից լրիվ զուրկ է նաև իմ պաշտպանյալներին որպես մեղադրյալ ներգրավելու որոշումները, որը չի բխում ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 202 հոդվածի պահանջից, այն, որ մեղադրյալ ներգրավելու հիմքերը անձի կողմից հանցանքի կատարումը վկայող բավարար ապացույցների համակցությամբ պետք է գնահատվի։ Ուզում եմ անդրադառնալ այն հանգամանքի վրա, որ իմ պաշտպանյալները, երբ ինձ հանդիպեցին առաջին անգամ, ներկայացրեցին, թե իրենց նկատմամբ ինչ բռնություններ է եղել, ծեծ, սպառնալիքներ, այդ թվում նաև հոգեբանական ճնշումներ, հայհոյանքներ, ծաղրանքներ և այլն, ինչին չդիմանալով, առավել ևս իմ պաշտպանյալներից Տիգրան Գրիգորյանը առողջական խնդիրներ ունի և կա ապացույց, որ շտապօգնություն է անգամ կանչվել ոստիկանության շենք Տիգրան Գրիգորյանին բժշկական օգնություն ցուցաբերելու համար։ Եվ այս պայմաններում անձիկ շարունակում են մնալ կալանքի մեջ։ Խափանման միջոցի իմ բազմաթիվ բողոքարկումները ևս մնացել են անպատասխան։ Ասեմ, որ ըստ իմ պաշտպանյալի եղբոր և նրա մոր ասացների, 2 օր անընդ մեջ Զոհրաբ Նասելյանի եղբորը կանչել են ոստիկանության բաժին, պահել ժամերով, որը սահմանված անգամ ժամից ավել, որ հարցեր պարզելու անգամ նպատակով, եթե հրավիրացել լինեին, սահմանված ժամերից ավելի պահել են, 2-րդ օրը առանց օրինական հիմքի տևական պահել են մինչև այն պահը, մինչև Զոհրաբ Նասելյանը չի ներկայացել ոստիկանության բաժին։ Պնդում եմ, նա կամովին ներկայացել է ոստիկանության բաժին Տիգրան Գրիգորյանի հետ միասին, նրա մայրը իրենց հետ է եղել, ով ասում է, ես պատրաստ եմ ցուցմունք տալու և հաստատելու, որ իրոք ժամը 16-ից 18-ի սահմաններում են ոստիկանության բաժին կամովին ներկայացել։ Իվերջո այդ ոստիկանության շենք մտնելը տեսագրվում է, կլինեն ապացույցները։ Իվերջո իմ պաշտպանյալներից Տիգրան Գրիգորյանի վարած ավտոմեքենան մտել է ոստիկանության բակ և առ մինչև վերջերս գտնվում էր ոստիկանության բակում, ինչը ևս տեսագրություններով կարող է հիմնավորվել, որ երբ մտան ոստիկանության շենք, մեքենան երբ մտավ, որոնց կողքից անցնել անտարբեր, ես կարծում եմ, որ դա կլինի անմարդկային, ոչ իրավական հիմքերով հիմնավորված քայլ։ Ուզում եմ անդրադառնալ այն հանգամանքին, որ երբ գործի ավարտի մասին քննիչը հաղորդեց, շաբաթ օրեր երեկոյան ժամը 6:30-ի սահմաններում դուրս ենք եկել քրեակատարողական հիմնարկից, ես քրեակատարողական հիմնարկում հայտարարեցի, որ ինձ անհրաժեշտ է գործի նյութերի պատճենները, և 3 աշխատանքային օր գործի նյութերին ծանոթանալու համար։ Դուրս գալուն պես քննիչը իր մեքենայից հանեց քրեական գործի նյութերի պատճենները, տրամադրեց ինձ, և ես երեկոյան ժամը 21:50-ի սահմաններում զանգ եմ ստանում քննիչից, որ միջնորդության պատասխան կա, դուրս գամ, ստանամ այդ փաստաթուղթը։ Փաստաթուղթը ստանում եմ, ի զարմանս ինձ քննիչը գրում է հետևյալը. Մերժվում է իմ միջնորդությունը 3 աշխատանքային օր քրեական գործի նյութերին ծանոթանալու համար տրամադրելու կապակցությամբ, տրվում է ընդամենը 1 օր, որը հաջորդող կիրակի օր է, ինչի պայմաններում ստացվեց, որ ինձ իմ հանգստյան օրից զրկում են և քննիչը ինքն է որոշում, որ 2 շաբթի օրը իմանում են, որ գործն արդեն ուղարկված է դատարան։ Երբ հասցրեց դատախազը ծանոթանալ մեղադրանքը հաստատելու հետ կապված ինչ գործողություններ կատարվեց, այս ամենը ես գտնում եմ, որ կոպիտ խախտում է և վերաքննիչ դատարանում այս ընթացքում քննվում էր իմ բողոքները խափանման միջոց կալանքի ժամկետը երկարացնելու հետ կապված և դեռ չավարտված այդ քննությունը, ես Երևանում եմ, իմանում եմ, որ քրեական գործը արդեն ուղարկված է դատարան։
հասել եմ Վանաձոր ու Վանաձոր անմիջապես դատավորին միջնորդություն եմ գրում, որ խնդրում եմ քրեական գործի վարույթը կարճել դադարեցնել քրեական հետապնդումը իմ պաշտպանյալների նկատմամբ, որտեվ ծանոթանալով գործի նյութերին ակնհայտ անհիմն մեղադրանքներ է առաջադրված իմ պաշտպանյալների նկատմամբ։ Դատարանը ամեն դեպքում մատնանշել է, որ կանրադառնա գործի քննության ընթացքում։ Այս անօրինականությունների հետևից ես չեմ հասցնում վազել, կարելի այսպես որակել։ Չեմ կարծում, որ դատարանը կգնա իմ միջնորդության մերժմանը։ Ամեն դեպքում պատկերացրեք, ես պատրաստ եմ եւ պատրաստել եմ արդեն միջնորդություն նաեւ խափանման միջոցը փոխելու, եթե հանկարծ դատարանը իմ ներկայացրած միջնորդությունը կմերժի, որից հետո իհարկե, եթե հանկարծ դատարանը մեղադրական դատավճիռ արձակի, ես միջևերջ գնալու եմ եւ կարծում եմ իմ պաշտպանյալները կլինեն իմ կողքին։